Բարև։ Այսօր զրուցակիցս հայկական ճարտարապետությունն ուսումնասիրող հիմնադրամի փոխտնօրեն Ռաֆիկ Քորթոշյանն է։ Հագոբավանքում է գտնվում Խաչքարի կանգնեցման վերաբերող ամենահին արձանագրությունը Խաչքարի պատվանդանի վրա։ Ադրբեջանը ամենտեղ գտնում է ինչ որ մի խորհրդաժողով է լինում եւ այլն ու սկսում է պատասխաններ տալ։ Մենք էլ մեր դեսպանների միջոցով կարծում եմ պետք է գտնենք ադրբեջանցիների, ադրբեջանական լոբիների կողմից այսպիսի եթե ժողովներ անում են գիտաժողովներ ու մենք այնտեղ պատասխաններ տանք։ Ադրբեջանի այսպիսի հայտարարությունները ոչ թե գիտական են, այլ դիվանագիտական կամ քաղաքական են։ Հենց դրա համար մենք պետք է միջազգային հանրության հասկացնենք, որ վտանգված են եւ ժողովուրդը, բնիկ Արցախի ժողովրդի աբական եւ նաեւ նրա հուշարձանները։ Ամեն մեկը ինքը պիտի մտածի իր անելիքների մասին եւ այն մասնագիտությունը, որ ունի ինքը, պետք է կարելության սահմաններում այնպես անի, որ ոչ թե միայն, եթե այս բյուրքի մասին ենք խոսում, ոչ թե միայն ծառայի այն պետության համար, որ ինքը ապրում է, նաեւ դրա պետք է ծառայի իր հայրենիքի, իր բնորանի, որի մեծ մասը իր ձեռքից խլել են։